Իմ ետևես կալ գուզե, թող իր անցը ուրանա և իր խաչը վերցնե, ու իմ ետևես կա, վասնզի ով որ գուզե իր անցը աբրեցնել, պիտի գործընծնե զանիգա, և ով որ ինձի համար իր անցը կգործընծնե, պիտի գտնե զանիգա, քանզի ինչ կշահի մարդ, եթե բոլոր աշխարհը վաստակի և իր անցը գործընծնե, կամ իր անցին համար ինչ ազատ չեք պիտի դա մարդ, վասնզի որդին մարդու իր հորը փառքով պիտի գա իր հրեշտակներուն հետ, և այն ադեն ամեն մեկուն իր գործերուն համեմատ հատուցում պիտի ընե։ Ճշմարիտ գսեմ ցեզի, թե հոս ներկա եղողներն մեկ կանիները կան, որոնք մահվան համը պիտի չի տեսնեն, մինչև տեսնեն որդին մարդու իր թագավորությունով եկած։ Այս հատվածի մեջ մեր Տերը Հիսուս Քրիստոս բարձ և հստակ ցևով կներկայացնե իրեն աշակերտ դառնալու երեք հիմնական օրենքները։ Առաջինը ինքզինք ուրանալու օրենքը, երբ կսե թող իր անցը ուրանա։ Երկրորդը զոհողության օրենքն է, երբ կսե թող վերցնե իր խաչը։ Երրորդը հնազանդության օրենքը, երբ կսե թող իմ ետևես գա։ Երբ այս խոսքերու մեջ խորանանք և լրջությամբ քննենք զանոնք, անխուսափելիորեն կմղվենք հարց տալու մենք մեզի, ինչ կագնկալ է Հիսուս մեզ մե և ինչ կգոչե մեզ ընելու։ Առաջին որ անցին մասին կխոսի Հիսուս այստեղ, ան մեզի գսե թե պետք է ուրանանք մեր անցը, բայց ինչ է այդ անցը, զոր պետք է ուրանալ։ Նույն դրամապանության կհանդիպենք Հովհաննու ավետարանի 12-րդ գլխուն 25-րդ համարի մեջ, ուր կգարտանք, ան որ իր անցը գսիրե, պիտի գործընծնե զանիգա, և ան որ իր անցը այս աշխարհի մեջ կանդեսե, հավիտենական կյանքին համար պիտի բահե զանիգա։ Հիսուս գուզե որ մենք մեր ուշադրությունը դարձնենք մեր ներքին կյանքին վրա։ Լրջորեն քննենք մենք մեզ և ջիք թափենք մենք մեզ հասկանալու համար և հարցնելու մենք մեզի, թե ով եմ ես։ Վեհապար Հայրաբեդը իր վերջին գրած գիրքի մեջ մանրամասնորեն ինքնաճանաչումի մասին կանդրադառնա։ Կառաջարկեմ գարտակ այդ գիրքը։ Ուրեմն հարցում տանք մենք մեզի, արդյոք ես իմ մարմինս եմ, ես իմ զգացումներս եմ, արդյոք ես իմ մտածումներս եմ, ով է իմ ճշմարիտ անձս։ Իրականության մեջ մենք մոռացած ենք, թե ով ենք։ Երբ գար ժամանակ, երբ կճանչնայինք մեր ճշմարիտ անձը, այդ ժամանակը մանկությունն էր։ Մանուկը Աստուծո կճանչնա, աններող է, ողջ չի վահեր, համեստ է և բացարձակ վստահություն ունի իր հոր նկատմամբ։ Իր ներքին աշխարհի մեջ գիտե, թե ինք ապահով է իր երկնավոր հոր գողքին և իր մեջ Սուրբ Հոգին գործե։ Ահա թե ինչու Հիսուս ասավ իր աշակերտներուն, եթե դարձի չիքաք և մանուկի պես չլաք, երկնքի թագավորությունը բնավ պիտի չի գտնեք։ Բայց մանուկին այս մաքրությունը և բարձությունը երկար չեն տևեր։ Երբ մարդ կմեծնա և կհասնի խելացության, աշխարհային միտքերը և ուսուցումները կսկսին ներթափանցել իր կյանքի մեջ։ Անոնք կմտնեն տարբեր միջոցներով՝ ծնողներ են, դպրոցներ են, լուրեր են, միջավայրեր են, գիրքեր են, հեռադեսիլ են և համացանց են։ Այս բոլոր լսվածներն ու յուրացվածները հետս հետե կդառնան ճշմարտություն։ Ճշմարտություն մարդուն համար։ Իսկ մարդը իր անկումի վիճակի մեջ զանոնք կընդունի իբրև բացարձակ ճշմարտություն, առանց քննության։ Այսպես մարդ կհեռանա իր ճշմարիտ էութենեն և կգտնե ինքզինք ներքին խավարի մեջ, թշվար, անանկիստ, կասկածներով և վախերով լեցուն, ատելությամբ և վրեժխնդրությամբ ծանրաբեռնված, իր միտքը կլեցվի անորոշությամբ և ան կդառնա անդադար թադող և դատապարտող։ Այս վիճակի մեջ մարդ կդառնա իր իսկ միտքերուն քերին,
անոր անձը գծեվավորվի իր մտածումներուն համաձայն։ Բայց այս մտածումները հաջող չեն փխիր Աստուծմե, այլ չարեն։ Անոնք կխանգարեն հոգիի խաղաղությունը եւ կմտակնեն մարդուն ներքին լույսը։ Այս պատճառով մարդը այլևս չի ապրիր Աստուծո պատկերով ստեղծված իր ճշմարիտ անձով, այլ գաբրի գեղձ, սուտ եւ խապված ինքնուկտյամբ, որ հերացած է Սուրբ Հոգիի առաջնորդությանեն։ Հիսուս գուզե որ մենք լրջությամբ ուշադրություն դարձնենք մեր անձին եւ ինքնաթիդարգումը կատարենք, որբեսի տեսնենք այդ խապկանքը, չարեն եկած միտքերը եւ այն փոփոխությունը, որ մեր ներսը կկատարվի ժամանակի ընթացքին։ Իսկ ասիկա գլա միան աղոթքի զանազան ծևերով, որոնց մեկը լուր աղոթքն է, որը մասին քիչ երբ պիտի անդրադառնամ։ Իսկ ինչու աղոթքով գլա այս մեկը, որովհետև աղոթքը ճշմարտության լույսը կհայտնե մեր ներսիտին եւ ցույց կտա, որքան մեղքով լեցուն է յանքը։ Աղոթքը կհայտնե մեր մեջ բնակություն կդած չարը եւ չար հոգին, որում պատճառով մենք չարիք կգործենք մեր յանքի մեջ։ Բողոս Արաքյալ ասոր գագնարգե Ռոմայացիներուն գրած իր նամակի մեջ ասելով. «Քանզի ինչ որ գնեմ չեմ ճանչնար, ոչ թե ինչ որ գուզեմ գնեմ, այլ ինչ որ գադեմ զայն գնեմ։ Բայց եթե ճուզածս գնեմ, հավանություն կուտամ օրենքին թե բարի է, իսկ արդ ոչ թե ես գնեմ զանիգա, այլ մեղքը, որ իմ ներսիտիս կբնակի»։ Բողոս Արաքյալ կնկարագրե մեր ներքին խոր պայքարը։ Ան կհայտնե թե մարդուն մեջ գոյություն ունի բաժանումը։ Մեկ կողմը բարիք գործելու եւ Աստուծո կամքին հետևելու փափակ, իսկ մյուս կողմը մեղքի ցուցողականությունը, որ մեր կամքին հագարակ կգործե եւ կդանի մեզ այդ պատճառով ալգսե ինչ որ գուզեմ չեմ աներ եւ ինչ որ գադեմ զայն դնեմ։ Այս խոսքը միան Բողոսի անձնական փորձառությունը չէ, այլ ամբողջ մարդկության վիճակը։ Մարդը իր սրտով գցկտի թեպի բարին, բայց իր դգարության պատճառով գսայթակի։ Բայց աղոթքի ջամփան մեզ թեպի լույս կդանի։ Ան կհայտնե թե այս ներքին բաժանումեն եւ պայքարեն ազատությունը կարելի է միան Քրիստոսի միջոցով, որովհետև միան Աստուծո շնորհքն է, որ կրնա բժշկել մարդու ներսի այս կոդորված վիճակը եւ վերականգնել անոր ճշմարիտ անձը։ Իսկ Եսայի մարգարեն Աստված գահիտնե հետևյալը. «Իմ խորհուրդներս ձեր խորհուրդները չեն ու իմ ջամփաներս չեն ձեր ջամփաները չեն։ Հաբա որչափ երկինք երկրեն բարձր է, այնչափ իմ ջամփաներս ձեր ջամփաներեն բարձր են եւ իմ խորհուրդներս ձեր խորհուրդներեն»։ Փառք տանք Աստուծո, որ ինքզինք հայտնեց մեզ, որովհետև մենք մեր չանքերով չենք կրնար հաղթահարել այն չարը, որ մեր մեջ բնակությունը կհաստատե։ Մեր հարադև աղոթքով Քրիստոս ինք կսանցե մեր մեջ բնակող չարը, որ կգործե մեր մեջ շատ անգամ առանց մեր ուշադրությունը այդ ուղղությամբ ցկելու։ Օրինակ, մեր իգոները, մեր եսերը չարեն են, որ գուկա, եւ ոչ թե Աստուծո ամենասուրբ հոգին։ Հիսուս երբ կսե մեզի ձեր անձերը ուրացեք, գագնարգե այդ չարով միացուլված եւ բնագեցված անձին, այդ մեր անձին, որ մեր եսերով, հբարդություններով ու մեղքերով միացած է։ Կարծես Հիսուս մեզի այսօր գսե այդ մեղավոր անձեն, որ քու մեջը դե, այդ սուտ ու գեղձավոր անձեն, որ քու մեջը դե եւ որ քու իրական անձը չէ, գրնաս ցերպազատվիլ անգե։ Գրնաս եթե արթնաս եւ դեսնես զայն մտքի աչքերովդ եւ պատկամներուս ուշադրություն դարձնես, գադարես սանոնք եւ օրինակից հետևիս։ Պետրոս Արաքյալն գտելատրե մեզ անդադար աղոթքի զորությամբ արթուն եւ զգաստ մնալ, որովհետեւ կբացատրե ծեր թշնամին սատանան արույցի պես մռնչելով գշրջի եւ գրլելու համար մեկը կփնտրե։ Եվ կարծես փորձարապար ըսավ այդ մեկը, որովհետև
Սատանան իր միտքի մեջ մտավ եւ արգելք ուզեց ըլլալ Հիսուսի խաչելության եւ չարչարանքներուն։ Հիսուս իրեն չսավ «Եդիս կնա Պետրոս», այլ «Եդիս կնա Սատանա»։ Ուրեմն աղոթքով զգույշ ըլլանք, որ չարեն եկած ամեն բան խոսք, մտածում կամ գործ դեղ չգտնե մեր անձի մեջ, մտքերուն կամ մեր գործերուն մեջ։ Խոսենք երկրորդ օրենքին, զոհողության օրենքի մասին, ուր Հիսուս կսե ան որ ինձի գուզե հետևիլ, թող վերցնե իր խաչը։ Խաչը վերցնելը կնշանակե մեր բոլոր ցավերը, հոգերը, վախերը, անհանգստությունները, դարաբանքները Տիրոջ առջև տնել եւ հետևիլ իրեն։ Ամբողջ սրտով եւ պատրաստակամությամբ։ Իսկ այս մեկը կարևոր է, որովհետեւ մարդկային կարողությամբ ինչ որ չենք կրնար անել, Աստված ինքն է որ պիտի հնե։ Մենք մեզ չենք կրնար փրկել ոչ չարի ուժեն եւ ոչ ալ անոր խորհուրդներեն։ Միան ճշմարտության հոգին է, որ պիտի ազատագրե մեր հոգին։ Մեր ներսի նեղություններեն, շղթաներեն ու չարեն։ Իսկ այն անելը այնքան ալթյուրին չէ, քանի որ մեր մեջ հանգիստ դուն կդած է չար հոգիները, բնավ պիտի չուզեն մեզ մեկ բաժնվել։ Անոնք ամեն հնարք պիտի գործեն, որպեսզի դուրս չնետին մեր արծերեն։ Պիտի փորձեն հուսահատության մեջ պահել եւ բղդորեն մեր մտքերը չաղոթելու կամ չվստահելու Աստուծո։ Այդ պատճառով խաչը, որ մեզ մե բանջված է վերցնել, ծանր է եւ կբահանջե հարաբերություն, աշխատանք, անդադար աղոթք, մշտական արթնություն։ Սատանան այնպես մը պիտի կործե, որ թեր գեշ ճամփուն նույնիսկ չհասած հոգնած զգանք։ Բայց բարդատիր է գրգին վերգենալ եւ շարունակել։ Այո, ճամփան դժվար է, բայց Հիսուս մեզ գհուշե ասելով, որ ես Սուրբ Հոգին պիտի գրեմ եւ ան միշտ ծեր գողքին պիտի լա, պիտի օգնե ցես, պիտի սորվեցնե իր ճշմարտության լույսը, պիտի ցցնե ցեզի։ Այնքան ադեմ, որ դուք իմ պատկաններս կսորվեք եւ կգադարեք, դուք պիտի հաղթեք։ Ինչպես որ Հիսուսը ասավ, ես հաղթեցի աշխարհին, դուք ալ պիտի գարենաք։ Երրորդ օրենքը հնազանդության օրենքն է, ուր Հիսուս կսե ան որ գուզե ինձ հետևիլ, թող ետևես կա։ Մարդուն ամենամեծ դժվարությունները մեկը ընդունինն է, որ ինք սխալի մեջ է։ Մենք պետք է նախ ընդունենք, թե Սատանան մեր մեջ ներկա է եւ իր չարագործությունները մեր մարդոց ճամփով կգադարվի այս աշխարհի մեջ։ Թվեմ մի քանիները. նախանց, հպարտություն, փառգություն, զուլություն, ակահություն, ոգրամոլություն, բղծասիրություն եւ այլ չար մտքեր ու գործեր, որոնք կզրգեն մեզ Աստուծո շնորհքները վայելելու հույսեն։ Ամեն իրագի հաղորդերեն առաջ մեղա Աստուծո կգտնենք, բայց իսկապես կընդունենք, թե այդ չարությունները մեր մեջ են, թե ընդամենը բարեր են, որ կգտնենք։ Ահա հարցումը, որ ամեն մեկս պետք է հաջող ինքն իրեն անգեղծորեն հարցնե եւ պատասխանե։ Եթե չտեսնենք եւ չընդունենք մեր չարությունը, Աստված չի գտնար իր մակրող եւ բժշկող գործը մեր հոգիներու մեջ իրականացնել, որովհետեւ մեր Աստվածը ինքզինք չի բարդացրել, այլ կսպասե մեր հրավերին։ Ետևես Եգուրը հրավեր է հավատալու Աստուծո կյանքի օրինակով, նույնիսկ եթե այդ կյանքը չարչարանք կամ զոհություն գագնգալ է։ Ավարտելու համար հարադեպ աղոթքի կարևորության մասին անդրադարձա խորհրդածության սկիզբը, բայց գրնա մեկը 24 ժամ աղոթել, երբ բոլորս սպաղենք մեր գործերով, մեր ընտանիքներով, դպրոցով, զանազան սպաղումներով, ուրեմն ինչպես կարելի է անդադար, այսինքն առանց կենալու աղոթել։ Աղոթել կնշանակե Աստուծո ներկայության մեջ գտնվել։ Ուրեմն մեզ մե բանջվածը միշտ Աստուծո ներկայության մեջ մնալն է, որովհետեւ արադորեն ստանանք իր շնորհները, լույսի մեջ ապրենք եւ հերու մնանք խավարեն։ Սամոս 46:10 գսե. հանդարտ կեցեք ու գիտեք, թե ես եմ Աստված։ Իսկ Աստուծո ներկայության մեջ ըլլալու միջոցները մեկը լուր աղոթքն է, որուն համար ուրախ եմ, որ
Եկեղեցվո քրիստոնեական հանձնախումբը սեմինար կազմակերպած է մայիս 16-ին, որուն հայտարարությունն ու մանրամասնությունները շուտով մեր եկեղեցվո թիմադեդրին վրա պիտի դեղատրվի։ Անոնք, որոնք գուզեն գիտնալ, թե ինչ է լուր աղոթքը եւ այլ աղոթքի ծևերուն մասին սորվիլ, սիրով կսպասենք իրենց։ Վերջապես Հիսուս կհրավիրե մեզ հնազանդության, իսկ հնազանդողները թեև այս աշխարհի զանազան հաճույքներեն գրնան զրկված սկալ, բայց երբ դերը անգամ եւս կա իր հոր պարգովը իր հրեշտակներուն հետ միասին, այնադեն իրեն հավատացողները իրեն պիտի միանան մասնագիծ լալու անհավիտենական փառքին բադիվին ու ժառանգության, որ պատրաստած է մեզի համար։ Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհք եւ օրհնություն ձեր հոգին հետ լա, Փառքոր եւ Որդվո եւ Ոգին Սրբո, ամեն։